առանց տեխնոլոգիաների ընդդիմությանը ձայն տված մարդիկ եկան, քվեարկեցին եւ այսօր ընդդիմությունը կարողացել է իր քվեներով ճանապարհ հարթել ընդդիմադիր քաղաքապետի տեխնացուի համար։ Ես մեծ հույս ունեմ, որ Հայաստանի Հանրապետությունում ընդդիմությունը կկարողանա ճանապարհ հարթել ապագա իշխանապողության համար, թե ինչ ճանապարհով դա կլինի, դա արդեն այլ հարց է։ Սարիկ Մինասյանն ասաց, որ եթե ինքը անցողիկ շեմը հաղթահարած պրոիշխանական ուժերի հետ միավորվեր, ինքը դա կաներ կոալիցիոն հուշագրի սկզբունքով, ոչ թե այս, որի դեպքում որևէ պատասխանատվություն այդ ընդդիմադիր ուժերը չեն կրելու Վարդան Ղուկասյանի որոշումների համար, այդպես է։ Ոչինչ, ինչ ուզում է թող ասի Սարիկ Մինասյանը։ Կրելու եք պատասխանատվություն։ Մենք հայտարարել ենք, որ ավագանու նիստերին մասնակցելու ենք եւ իրականացնելու ենք այն բոլոր գործառույթները, որը վերապահված է ավագանուն։ Մենք չենք ստանձնում ոչ մի պաշտոն, ոչ մի նախապայման առաջ չենք բերում, այլ աշխատելու ենք որպես ավագանի, մեր խղճի մտոք, մեր ունակությունների ու գիտելիքների մտոք։ Շատ քննադատվեց Վարդան Ղուկասյանի վերջին ճեպազրույցում հայտարարությունը, որ ինքը կողմ է միութենական պետությանը Բելարուսի սկզբունքով, ձեզ ասում են, որ այդ ուժերն էլ փաստորեն միասնական, մեզ ուզում են դարձնել գուբերնիա, դուք կոնկրետ ինչ դիրքորոշում ունեք այս հարցում։ Ես կարծում եմ, որ պարոն Ղուկասյանի մասնավոր անձնական կարծիքն է դա եղել եւ ընդդիմության այլ ներկայացուցիչները չեն կարող պատասխանատվություն կրել պարոն Ղուկասյանի անձնական մասնավոր կարծիքի վերաբերյալ, կարծում եմ, որ դուք հիմա հնարավորություն կունենաք նրան այդ հարցը ուղղել։ Իսկ դուք կոնկրետ կողմ եք, որ միութենական պետություն դառնանք։ Ես կողմ եմ Հայաստանի Հանրապետության անվտանգ, խաղաղ, զարգացող, ժպտացող ապագային եւ աշխարհաքաղաքական վեկտորների, ուղղվածությունների ու վայրիվերումների մասին կարծում եմ, որ այս բանը խոսելը ժամանակավրեպ է։ Վարդան Ղուկասյանը նախորդ անգամ ձեզ ասաց, հիշում եմ այն երգը Վարդան ջիպը դուր կռուգում տամ, դուք էլ դրել եք ոնց որ այդ երգը ձեր էջում, այդտեղ իր հասցեին ինչ որ վիրավորական կամ հեգնական բան կար դրա համար էր, ակնարկում որ գիտեմ ինչ է կարել իմ համար։ Երբևից է իմ մասնագիտության ընթացքում, որից գալի հատված է եղել է հումորը, երբեք ոչ մի դեպքում ոչ մեկի հանդեպ վիրավորական ոչ մի բան չի եղել եւ հումորին պետք է վերաբերվել հումորով, պարոն Ղուկասյանը իդեպ այդպես էլ վերաբերվել է, որովհետեւ իր կառավարման հենց առաջի թե երկրորդ տարում էր, երբ որ կար Ծոյիցո Հայաստան հեռուստածրագիրը եւ այդ ծրագրի մեջ առաջի ծրագրի մեջ 3 երգ է եղել Վարդան Ղուկասյանի, Ֆելիքս Փիրումյանի, իդեպ այդ ջիպը դուր կռուգում տամը իրականում վերաբերվում էր Ֆելիքս Փիրումյանին, ով այն ժամանակվա մարզպետն էր եւ կարծեմ երրորդ երգը Սերժ Սարգսյանի մասին էր, հաջորդ ծրագրի մեջ եղել է եւս 3 երգ, կարծեմ Ռոբերտ Քոչարյանի, Պուտինի ու Հռոմի Պապի մասին, այնպես որ այդ ժամանակահատվածում այն գործով, որով որ մենք զբաղվել ենք, որով ուրախություն ենք դարձել Հայաստանի Հանրապետության հեռուստադիտողին ու գյումրեցի հեռուստադիտողներին մասնավորապես, որովհետև այդ ժամանակ այնպես էր ստացվել, որ նկարահանումները որ վերջացնում էինք, շատ հաճախ տուն էի գնում այն ժամին, երբ որ մեր ծրագրի եթերն էր։ Ես Գյումրիի բոլոր բաց պատուհաններից մեր ծրագիրը լսելով գնում հասնում էի տուն։ Այնպես որ իմ կյանքի ու իմ մասնագիտության արած յուրաքանչյուր րոպեի, յուրաքանչյուր պահի համար ես ուրախ եմ ու հպարտ եմ, ու նաև շատ լավ է, որ պարոն Ղուկասյանը հիշում է այդ ամենը։ Եվ պարոն Ղուկասյանը թվայից վախացնում եմ, որ դուք Վարդան Ղուկասյանին ընտրելով քամի եք ցանել ու պիտի փոթորիկ հնձեք։ Ինչ դավեր կարող են նյութել Գյումրիում ու ինչ փոթորիկի մասին են ակնարկում։ Իսկ ում են վախացնում։ Երևի ձեզ ընդդիմությանը, որոնք ես գյումրեցի եմ, Գյումրիի բարքերը գիտեմ, գյումրեցիների գլխից մի մաս պակասի։ Գյումրեցիների գլխից մաս չի պակասելու, ես չգիտեմ իրենք վախեցնում են, թե ինչ են անում, վախեցող մարդ չկա, կարծում եմ, այս վերջի 7 տարիների ամեն դեպքում իմ գործունեությունը հենց դրա մասին է խոսում։ Գյումրիի ավագանու մեջ էլ վստահ եմ վախեցող չկա, խոսքը այս պահին արդեն ոչ ընդդիմության ներկայացուցիչների մասին է, որովհետև այո, մենք աշխատելու ենք ընդդիմադիր, բայց աշխատելու ենք օբյեկտիվ ընդդիմադիր։ Մենք աշխատելու ենք հանուն Գյումրիի, մենք աշխատելու ենք ամեն ինչ անելու համար, որպեսզի պարոն Ղուկասյանը այն բոլոր
խոստումները, որ տվել է, սկզբունքորեն հավատարիմ մնա այդ խոստումներին։ Եվ նաև ասում են, որ Գյումրիում ապացուցեցին, որ քաղաքականությունը անբարոյականություն է, նաև ՔՊ խմբակցության քարտուղար Արթուր Հովհաննիսյանը ձեզ գրել է, որ Գյումրիում Սերժի եւ Քոչարյանի դուստր տեխնացուներ Ռուբեն Մխիթարյանը, Կարեն Սիմոնյանը վերահաստատեցին, որ խաբեբայ են եւ քցող, հաստատելով, որ իրենք փորձում են խաբեությամբ քվեներ գողանալ։ Թասիբով գյումրեցին պետք է գնահատական տա քրեական գործերը շալակած Վարդանիկին խաբեությամբ քաղաքապետ դարձնողներին։ Ում եք դուք խաբելու քցել, որ Արթուր Հովհաննիսյանն այսպիսի գրառում է անում։ Շատ ծիծաղելի է, որ անթասիբ երևանցին թասիբով գյումրեցում ինչ որ բան է ասում։ Ուսանողության ամփոփելով, հա, նախընտրական շրջանը, նախընտրական շրջանում աղմուկը երևի շատ էր այն առումով, որ կրիմինալ քաղաք է, կրակոցներ, այսպիսի բաներ էին ստում։ Ում էր ավելի շատ պետք է այդ աղմուկը, որը ստեղծեցին, բայց ըստ էության ամեն ինչ հանգիստ կարգով, հա, կարողացան հաղթահարել, անցնել։ Դուք հետևում եք լրատվությանը ամենօրյա, ամենժամյա ռեժիմով։ Երբ եք վերջին անգամ լսել, որ Գյումրիում կրակոցի մասին նյութ է եղել ընդհանրապես։ Օրինակ Երևանում երեք կարտացել են։ Այո, ամեն շաբաթ լինում է։ Երբ եք վերջին անգամ լսել, որ Գյումրիում այս կամ այն միջադեպն է եղել, կրակոց է եղել, ինչ որ մեկին ահաբեկել են, ինչ որ մեկին վախեցել են, գիտեք, շատ հեշտ է ուղղակի բառեր շախտալ ու ցույց տալ ոչ մի ապացույց։ Ամեն ինչ կարող է լինել յուրաքանչյուր քաղաքում, յուրաքանչյուր պայի։ Ասել, որ դա օրինաչափություն է կամ քաղաքը ապրում է այդ ռեժիմով, դա հիմարություն է։ Այնպես որ ես իրենք ոչ կրիմինալ կապում են իրենց հետ։ ՔՊ խմբակցության падգամավոր Վահագն Ալեքսանյանն ասաց, որ քանի մենք իշխանության ենք, այդ բացի ուկաներով աղջիկներ արխային կարող են պտտվել Գյումրիով եւ Ռուբեն Ռուբինյանն էլ հայտարարեց, որ իրենց օրոք զուգարանում այլևս մարդ չեն սպանի, այսինքն իրենք են այդ խաղաղությունը երաշխավորելու։ Այսինքն մինչև Վահագն Ալեքսանյանը Գյումրիում կարճ յուկա հագնող աղջիկներ չեն եղել, ես առաջարկում եմ ինքը գա ու այստեղ իսկականից հետևի, որովհետև հույսներս ինքն է, տեսնենք ինչ է անելու, էլի, եթե ինքը չգա, առաջ մայկա տրուսիկներին էր հետևում, հիմա թող գա կարճ յուկեկին հետևի, թող մեր աղջիկները ապահով ման գան։